Ոչինչ, քայլում ենք էլի վերինգնինով։ Օրերը ստեղացած առաձյան հետևանքով մի շարք դժվարություններ են առաջացել։ Հանրապետության ողջ տարածքում փակ են մի շարք ճանապարհներ։ Դժվարանցանելի է նաև Իջևան-Երևան ավտոճանապարհը։ Իջևանից մինչև թունելի բերան ահավոր ճանապարհ։ Գալալյոտ է, էլի։ Լռի։ Շախտված չի, բան շախտված չկա։ Արած ձյունը դժվարություններ է առաջացրել նաև Իջևան քաղաքում։ Քաղաքի մի շարք փողոցներում մաքրման աշխատանքներ են կատարվել։ Շատ վատն եղել հիմա լավ է։ Հա, մենակ վերի թաղ։ Վերի թաղ։ Աղցանելուց հետո լավ է։ Իսկ ուրիշ տարի վրա այս ոստիկանությունից մտերիմ վարձյան։ Թավրի ջան եմ գնացել, էլի աղցանած էր։ Ուրիշտեղ չեմ գալաս, ուրիշ թաղամաս չեմ գնացել։ Հիմա ոչ լավ է, առավոտը լավ չէր, հիմա լավ է։ Կան փողոցներ, որտեղ մաքրման աշխատանքներ չեն կատարվել։ Որ բաց լիներ, ավելի լավ կքայլեինք։ Ես շուկայի ճանապարհը, 4-րդ դպրոցի մոտի ճանապարհները ի՞նչ են տենց։ Վերևի թաղի ճանապարհները փակ է։ Առավոտ իջնելիս փակ էր, հիմա չեմ կարա ասեմ։ Դժվարանցանելի է նաև Իջևան Նոյեմբերյան ավտոճանապարհը։ Վարորդներն իրենց դժգոհությունները հայտնեցին մեզ հետ զրույցում։ Նոյեմբերյանից է։ Նոյեմբերյանից է, հա։ Ու նոյեմբերյան ծեսոր ենք եկել։ Ծեսոր ենք եկել։ Ճանապարհները շատ վատ են։ Ահա, ինչ որ բան շախտված է։ Իջևանի կողմը չկա, նոյեմբերյանի կողմը կա։ Նոյեմբերյանը մաքրած է, ջերմ։ Հուսանք, որ հունվարյան արևը կջերմացնի և կլրացնի մաքրման աշխատանքների բացը։ Դե սառածելնի իմ համար մեկ է, սառածելնի, ձունելնի, ինչ ուզում ալնի, բայց ինձ համար մեկ է։ Բայց որ վատ է, ուրեմն վատ է։